hasse gavai, vor nu stați aia între. Na, ուրեմն Տոկիոյի ժամանակակից արվեստի թանգարանի գլխավոր համադրողն է։ Համադրել է մի շարք կարևոր բիենալեներ, որոնց թվում է Վերջի Շարժայի բիենալը, որ 2013-ին տեղի ունեցավ, 2001-ին Իստանբուլի բիենալի գեղարվեստական տնօրենն էր, Վենետիկում 2003-ին ճապոնական պավիլիոնի կոմիսարն էր, ինֆորմացիան վերջ-վերջը ունեք դուք, նա մի բան ասեմ, որ նշված չէր Facebook-ում, Յուկոն նշանակվել է մշակութային դեսպան Ճապոնիայում և ստացել էր թոշակ ճամփորդելու Եվրոպայում, կապեր հաստատելու, երկխոսություն հաստատելու նպատակով և իր ցանկությունն էր գալ հասնել նաև Հայաստան, չնայած մեր ռեգիոնը Եվրոպայի մի մաս չի, իր անձնական ցանկությունն էր գալ մեզ մոտ և ծանոթանալ նրանց չափ, շատ կարճ ժամանակում նա ներկայացնել են ինչ-որ ինքնաանուն, իր վերջի նախագծերի հետ կապված պրեզենտացիան և ցանկության դեպքում են արվեստագետները, որոնք ուզենան իրենց գործերը ցույց տալ Յուկոյին, այդ հնարավորություն հուսով եմ այսօր երեկոյան կամ վաղը առավոտյան ունենան։ Այսքանը կարող ենք սկսել։ Շնորհակալություն, որ եկել եք։ Յուկո, thank you for being with us. Hello, good afternoon, and thank you very much for coming. I'm so glad to be here. And after I just made an Istanbul Biennale 2001, and I just longing for the visit this place because I couldn't make a trip to a research trip and around these areas, which is very important context in Istanbul. But then you just translate. Բարև ձեզ, այսօր ես կօգնեմ ձեզ հաղորդակցվել այսպես կանոն թարգմանությունը։ Մի ուղղակի խնդրանք, որ եկեք հարգենք չտխողներին ու մաքսիմալ փորձենք չտխել, և խնդրում եմ հեռախոսները հիշեցնում եմ նախանջակին։ Ես առաջ դեմքով թարգմանություն կան։ Ուրեմն, երբ որ ես անում էի Իստանբուլի բիենալեն, ես որոշակի բյուջե ունեի ճամփորդելու, և այն ժամանակվային ես արդեն ուզում էի գալ Հայաստան, ուղղակի զբաղվածության և այլ պատճառներով դա տեղի չունեցավ, և շատ ուրախ եմ, որ հիմա այստեղ եմ։ Also, last year, I had the opportunity to curate the Sharjah Biennale. Sharjah is one of the states located in Emirates, which is really central part of the Arab. So I saw this, and this place, Armenia, also Georgia, is around this area is very important cultural crossing point. Why it's connected, and also Iran, Arab, and also in Turkey, and Russia, and also Europe and Asia. So that's the problem more. I just want to make a research here to make a part of my curatorial research to make a new cultural photography. That I come here. Ուրեմն նաև Շարժայի բիենալի ժամանակ, այդ նույն մտահոգությունը կար, ես իրականում կարծում եմ, որ Հայաստանը և ասենք Անդրկովկասը շատ կարևոր ռեգիոն է, ինքը կապող է, կապող օղակի հանդիսանում, ասենք Թուրքիայի, Ռուսաստանի և այլ այստեղ շրջապատող երկրների համար, և կարծում եմ, որ մշակութային առումով Հայաստան շատ հետաքրքիր է ինձ և նորից շատ ուրախ եմ այստեղ լինելու։ So, also I just thanks very much for hosting my talk and ever, and also the crowd of this and these places. So that I first I just want to make today's I'm going to talk about two topics, and first one's about the museum, but new model of the institution for 21st century. So secondly, I just talking about new conceptual phenomena at the art. And after Fukushima, which was incident happened 2011 and March 11, so that was a very big and change and brought in Japan. So this is two topics I'm going to talk today. Ուրեմն երկու թեմայի շուրջ ես կխոսեմ այսօր, մեկը դա
ժամանակակից արվեստի թանգարանի նոր մոդելների մասին է, իսկ երկրորդը սոցիալ-քաղաքական կոնցեպտուալ արվեստի ձևերից, որոնք երկրորդ համաշխարհայինից հետո են առաջացել, որոնք կարևոր են և կարծում եմ հետաքրքրին այդ ձեզ. So, and because I think here is a museum and also a historical museum, so kind of the, you know, modern and also so-called fine art museum. But this museum model is very much and kind of influenced by Western European museum models. I just had the opportunity to engage and create a new museum in Japan. And that was a very small city, name is Kanazawa, which I made this, it's founded in 2004, and which I working with architects from the beginning. And from the beginning, I just aim to make this museum a new model of the museum for the 21st century. I'm going to talk about that. Կանասավայ վերմի թանգարանքա, որի ստեղծմանը ես մասնակցել եմ և ես կխոսամ այդ թանգարանի մասին և տարբեր մոդելների մասին ժամանակակից արվեստի թանգարանների սարքման, որոնք հիմնականում արևմտյան Եվրոպայի մոդելները օգտագործվելով են կառուցված։ This is also, this theme is related to my concept on Istanbul Biennials, because I conceived the ideas in 2000, because I'm just thinking about what is a keyword from 20th century to 21st century is, and it's a big shift. One is, and I saw this from 3 M's to 3 C's, the keyword is to presenting 20th century is man, many, materialism. Means and Western individualism, also capitalism, also materialism. That's 3M. It's the domain that 20th century is. Դրա ես երկար մտածում էի այդ թանգարանների ձևավորման շուրջ և ասենք մի կոնցեպտ կա, որը ես եթե ասենք որպես բառեր, ասենք բառարաններ, keyword կա, բառեր բառարաններ. Ուրեմն երեք M-ի և երեք C-ի այդ տարբերությունները, այսինքն 20-րդ արվեստի, 20-րդ դարի արվեստի այդպես բառերը, բանալի բառերը, ուրեմն տղամարդ, փող և մատերիալիզմ. Instead of the 3 M's, what can be very important to 21st century? Because I just coined the 3 C's, and coexistence, and collective intelligence, also consciousness, instead of certain spiritualism. Եվ ուրեմն երեք C-ի բառերն են, համագոյություն, collective բան, intelligence, բանականություն, և consciousness, So and I just with this an ideas and just thinking about the museum because basic functions of the museum and 21st centuries. One is a very important memory archive, and the second was laboratory. Արվեստի ուրեմ թանգարանի երկու ֆունկցիաները, հիմնական, ասենք բազային ֆունկցիաները, ես փորձում բաժանել երկու մասի, այսինքն հիշողության արխիվ մեկը և մյուսը լաբորատորիա է, որտեղ ասենք փորձարկվում են այդ արվեստի գործերը. Because I just try to simplify the function of the museum to be shared with all others. And for instance, like an architect, also the people working in the government, or people in the city. Ինչ-որ առումով ես նաև արվեստի թանգարանի մոդելը շատ պարզացրել եմ, որպեսզի դա նաև հասկանալի լինի
ասենք մարդկանց, որոնք աշխատում են կառավարությունում կամ երբ որ աշխատում ենք թանգարանի, ասենք ճարտարապետների հետ, որպեսզի նրանք միանգամից հասկանան, ասենք ինչն է հիմնական իմ բանը, սկզբնակետը ինչն է. Because I just started to make this a museum. It's 1999, and for 6 years I'm working with the people of the city, also architect Sana. Sana is a very promised and architect and two person and it's a member and a man woman and it's Japanese and they are very leading and architect who supports the program architecture. Ճարտարապետությունը արված է այդ Սանա կոլեկտիվի կողմից, եւ ասենք որոնք ամուսներ են եւ իրենց հետ աշխատելու երկար փորձ ունեն, եւ նաեւ իրենց հետ աշխատելուց փորձը շատ հետ են ջիր. Եվ ասենք թանգարանը հիմնադրվել է 2004-ին. Այդ թանգարանի մասին որ կասակավա, կանազավա քաղաքում. Because what is the situation is Japan, because in 1980s there's many museums were built as most of the public museum. That is almost 300 museums were built. But then after the economic situations become so low and you know, they cut the budget because they don't have any money to acquire the new piece. They don't have any kind of money for the running and you know, experimental exhibition. So that was very, very difficult times, and we, that's the time I just started work this museum. The international community had to unblock just in Japanese areas. Come, not only was there a large Tangeran there in Gurton, that our community Tiba, but it was also that after the shot meeting, it was also that համարյա շատ մեծ քանակով դրանք սկսեցին կրճատվել, եւ ես սկսեցի թանգարանը սարքել հենց այն պահին, երբ որ թանգարան անելը եւ պահելը բավական բարդ էր. This is a very conservative city, and no one knows of contemporary art. So, and the citizens, and you know, has quite knowledgeable about historical, you know, and culture, but nothing to do with contemporary art. So that the city is very touristic, but then I just started to talk with the people. Ուրեմն շատ փոքր քաղաքում է տրադրված այդ թանգարանը, որը բավական տուրիստիկ տեղ է, բայց ինչ որ առումով ասենք, եթե տեղային ասենք բնակչության այդքան հայտնի քաղաք չի, եւ միայն ասենք այդ թանգարանի ասենք ներկայության պատճառով այն դարձել հայտնի. This is a complete shape of the museum. Complete shape of the museum, and you see, and it's round shaped, and you can see a different volume. The you know, and the room is sticking out of the from the roof, and that means you know, this museum contains 10 different proportion the rooms and the galleries inside. Թանգարանի շենքն է, եւ շենքը ունի 10 պաստորեն սենյակներ եւ 10 տարբեր միջավայրեր, որտեղ արվեստ ցուցադրված է, եւ ասենք տես վիզուալ, այսինքն կարող ենք տեսնել այդ շենքերը, այդ սենյակները, որոնց ենք դուրս են գալիս. Also, it's very important on how the, you know, the museum make a relation with the city, how the museum make a dialogue with the city, because this is looks like an almost computer graphics and radically and futuristic objects that landed in the city. Շատ հետաքրքիր է այդ թանգարանի կապը, ուրեմն այդ գյուղաքաղաքի հետ, հա։ Այդ թանգարանը ինքը այնպես մի տեսակ ապագայա պաշտ, ասենք, պանովադ, հա, ոչ ֆուտուրիստական, հա, եւ ինքը ոնց որ թռչող ապսեի նման իջել է քաղաքի վրա։ I just make it some pre-program to make an introduction to what is contemporary art.
You might understand that the center is a famous Murakami's work, you know, and the front is a kind of very traditional and pottery maker, but he's contemporary. I just try to make a dialogue and I use this and a very traditional building, the space, you know, and to showing and kind of, you know, these two different types of the works, the historical, contemporary, into the one space, to give the idea to people. Ուրեմ առաջի մեր ցուցանձը ինքը ավելի ճանաչագրական իմաստն է եւ հրավիրված այն հենց տեղի բնակիչները, դրա համար առաջի ցուցանձը ինքը ավելի փորձ է կապել տարբեր ավանդույթներ ունեցող արվեստագետներին եւ նաեւ հանրության բացատրել թե ինչ բան է ժամանակակից արվեստ։ Ասենք առաջի պլանում մենք տեսնում ենք Մուրակամայի գործը եւ ասենք ունեն ես լավ չեմ տեսնում, բայց խնդիրը այնա, որ կապել ավանդականը եւ ժամանակակիցը փորձել ինչ-որ գծեր տանել, եւ բայց դա նրա համար որպեսզի ներկայացվի ամենապարզ ձևերով ինչ է ժամանակակից արվեստ։ This is a model of the museum, and you see in some green part is a garden. Also, you can see in a kind of different proportion the rooms and in the galleries in the space. But then this is a kind of diagram, very conceptual diagram. So that's why I just also you just bring in your other perception to those kind of the architecture and a diagram. It's very, it looks like for me it's like a conceptual art, very much relevant. Ramsatangarani modelne, bolor.